168 թեմի հարգելի հետևողներ, այս պահին կզրուցենք Նաիրա Զոհրաբյանի հետ։ Եկին Զոհրաբյան, Արցախում օրհասական վիճակի մասին այս օրերին բազմիցս ահազանգել ենք, նշել ենք, հանրային գործընթացներ են մեկնարկել, ինչ սպասել։ Տեսեք, ես քանի որ մենք էստեղ, ես հիմա մեկ նախադասության վանդրադառնամ Արմեն Աշոտյանին, այս պահին արդեն մեկնարկել է Արմեն Աշոտյանի դատը խափանման միջոցը փոխելու, ես նորից ուզում եմ կրկնել, որ այն գործը, որով Արմեն Աշոտյանը մեղադրվում է, այն քեյսը, որով Արմեն Աշոտյանը արդեն քանի ամիս կալանքի մեջ է, նույն բանն է, որ ինձ մեղադրեն ռուսական կայսրության թագը գողանալու մեջ։ Սա կատարյալ աբսուրդ է, կատարյալ աբսուրդ, և ես ուզում եմ ակնկալել, որ այն նախկին դատավորները, Գիվիա Խառան և այլն և այլն, Քարամյանի Սանիկով, ովքեր ուղղակիորեն և հստակ կատարում էին քաղաքական պատվեր, հաշվի առնելով նաև ստեղծված քաղաքական իրավիճակը, երբ ցանկացած խոհեմ պաշտոնյա, խոհեմ քննիչ, խոհեմ նախարար, խոհեմ պատգամավոր, խոհեմ իշխանության ներկայացուցիչ, պիտի հասկանա, որ րոպե առաջ, օր առաջ պիտի ձերբազատվել այս ուրեմն ռեժիմից, չկատարել այս հայադավ ռեժիմի հակահայ պահանջները, այսօր դատարանը կկայացնի օրինական վճիռ։ Մտածել, որ այդպես կլինի, հաշվի առնելով այն խայտառակ քաղաքական պրեսինգը, որ կա բոլոր իշխանական ինստիտուտների, այդ թվում դատական համակարգի վրա, իհարկե մի քիչ ռոմանտիկ կլինի, բայց ես այսօր ուզում եմ լինել մի քիչ ռոմանտիկ։ Ինչ վերաբերում է Արցախին, րոպեներ առաջ, հենց րոպեներ առաջ ինձ Արցախից զանգահարեցին մեր հայրենակիցները, այնտեղ պահիտակ հնարավոր է լինում կապը վերականգնել, մարդիկ, ինչ ասեմ, օդանավակայանում գետնին արդեն երկու օր նստած են, երեք դուրս են եկել ռմբապաստարաններից, մարդիկ խնդրում են փնտրել իրենց երեխաներին, երեխաները խնդրում են փնտրել ծնողներին, այն ինչ որ կատարվում է Արցախում, դա ցեղասպանություն է, դա ցեղասպանության մոտ չի, դա ցեղասպանության սահմանագից չի, դա ուղղակի ցեղասպանություն է։ Ես չեմ հրապարակելու հիմա փաստեր, ես այդ փաստերը հավաքելու եմ և իրավաբանների հետ մենք դա ներկայացնելու ենք եվրոպական կառույցներ Ադրբեջանին ռազմական հանցագործ ճանաչելու համար։ Այնինչ այս օրերին կատարել է Ադրբեջանը Արցախում, թույլ տվեք փակագծեր չբացել, ընդամենը ասել, երեխաների սպանություններ, բռնաբարումներ, գլխատումներ, դա ռազմական հանցագործություն է, և այդ ամենը արվել է Հայաստանի իշխանությունների թողտվությամբ։ Ավելին, ես ուզում եմ հիշեցնել, որ ընդամենը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստից ժամեր անց Նիկոլ Փաշինյանը միտումնավոր և դիտավորյալ հայտարարեց, որ Արցախի ժողովրդի անվտանգությունը այս պահին վտանգված չէ, այսինքն երաշխավորված չէ, դրանով տալով քարտ բլանշ նույն Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյուն Բահրամովին Արարատ Միրզոյանի ելույթից հետո, որի ժամանակ Արարատ Միրզոյանը ինձ համար անսպասելի ճշմարիտ խոսք ասեց, ասեց այլևս չի կարող խոսք լինել հակամարտող կողմերի միջև, այլևս խոսքը գնում է զոհի և ոչրագործի միջև։ Եվ այո, պարոն Միրզոյան, դուք ճիշտ եք, երբ որ ասում եք ադրբեջանական մեդիա ռեսուրսներում խաղադրույք, ստավկա են դնում, թե որ հայ կնոջը ով պիտի բռնաբարի, և այդ ժամանակ ձեր մրթին գալիս է Բայրամովի խոսքը, ով հիշեցնում է Նիկոլ Փաշինյանի ասածը, որ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ Արցախի ժողովրդին վտանգ չի սպառնում իր այդ հայտարարությամբ։ Շատերը ասում են, դե մտածված չէր, ոչ, դա հստակ, այո, դա հստակ հաշվարկված էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից առաջ, որպեսզի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Ադրբեջանի հանդեպ որևէ պատժամիջոց, որևէ սանկցիա չկիրառի, և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամները չունենան լծակ Ադրբեջանի հանդեպ պատժամիջոց կիրառելու։ Հիմա իրավիճակը սա է, մենք տեսնում ենք էսկալացված հասարակություն, և մի բան էլ տխուր լուրել ասեմ քո համար, Նիկոլ, եթե նախկին շարժումների ժամանակ քո օպոնենտը, քո խնդիրը, քո հակառակորդը իրականում
grete, himnacanum, hartacum, cangnat, îndimadir, nerneim, esor du lărgeaguin problemul, esor de cohanțire, co-oponenta, ai levas hartacum, cangnat, lider nerecen, voronț caras, barca beches, co-poacnerov, comod, media resursnerov, voronț caras, calanavores, vonțor armenin, voronț caras, cigitem anhetet, gorzov, calanavores, vonțor mijam hetoc, calanavores, narec malanin, esor co հիմնական օպոնենտը քո ամենամեծ պրոբլեմը հայ ժողովուրդն է եւ շատ կարեւոր է որ այս նոր շարժման լոկոմոտիվը դարձել են երիտասարդները հիմա ուզում ես Երևանից կամ եկեքը հավաքի ուզում ես աղբի ամանները հավաքի ուզում ես կայլասկեքը հավաքի ուզում ես սամակատները հավաքի ու ինչ ուզում ես արա ջինը շշից բաց է թողնված Նիկոլ ես քեզ լավ գիտեմ դու գնալու ես ծայրահեղ քայլերի դու հրահրելու ես քաղաքացիական բախումների պատահական քո հերթական վերջի լայվերից մեկի ժամանակ ըստ էության ակնարկեցիր ժողովրդական շարժումը բռնությամբ ճնշելու քո մտադրության մասին դու չփորձես հային հանել հայի դեմ այնքան արյուն կա արդեն քո իշխանության վրա որ նոր արյան տակ չփորձես մցնել ժողովրդին Տիկին Զորաբյան նշեցի քաղաքացիական բախումներ հրահրելու հավանականության մասին իշխանամերձ արդեն մեդիա կազմակերպությունները այդ քաղաքացիական բախման սերմերը նետել են դաշտ Ղարաբաղցի հայաստանցի բաժանարար գծերով նաև իշխանամերձ տարբեր շրջանակներ են այդ լեքսիկոնով խոսում ինչ անել այս պարագայում ինչպես կանխել ակնհայտ է որ ես ասեցի Նիկոլի վերջի լծակը երրորդ հանրապետությունը Վախճանին հասցնելն է որպեսզի ինքը եւ իր քաղաքական թիմը խուսափեն պատասխանատվությունից դրա համար մարտի են հանվել սորոսական ողջ ողմակը մարտի են հանվել պոհակը մարտի են հանվել չգիտեմ ինչ թրքաբարո լրատվամիջոցներ որոնք փորձում են ատելություն սերմանել արցախցու հանդեպ այն հոդվածով որով դուք տարակ կալանավորեցիք եւ դատարանում սպանեցիք Արմեն Գրիգորյանին ուզում եմ հարցնել բա Զոյա Թաթևոսյանին ինչի՞ չեք կալանավորում ով արցախցիների հանդեպ ատելություն եւ թշնամանք է հարուցում թե ինքը ձեր քաղաքական թիմիցա դրա համար չեք անում խնդիրը մեկն է այո պիտի չտրվեր սադրանքների ես հիմա դիմում եմ մեր հայրենակիցներին հիմա բոլորս դատական նիստից հետո շարժվելու ենք հրապարակ Նիկոլ Փաշինյանը անելու է ամեն ինչ տարբեր սադրիչներ իմ տեղեկությամբ սադրիչները լինելու են տարեց մարդիկ հատուկ տարեց մարդկանց գցելու են սադրիչներ որպես որևէ սադրիչի չպատասխանեք որևէ ոստիկանի ուրեմն հետ չմտնեք ինչ ասեմ արճակատման մեջ Նիկոլի խնդիրը հային հանել հայի դեմ դիմում եմ հիմա վերջի անգամ թերևս վերջի անգամ վստահ եմ որ անիմաստ է կոչս բայց դիմում եմ կառավարության անդամներին հրաժարական տվեք մի մտեք արյան տակ մի վերցրեք դավաճանության եւ այդքան արյան պատասխանատվությունը դիմում եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության ոչ Ալեն Սիմոնյանին ոչ Արփի Դավոյանին ոչ Լուլույա Խառներին ոչ չգիտեմ ինչ Կարապետյանին Մարիա ձեզ ձեր խնդիրը այլ է դիմում եմ այն մարդկանց որոնց համար դեռ հնարավորություն կա հումանիտար ճանապարով դուրս գալու եւ իրենց ուսերին չվերցնելու արյան ու դավաճանության խարանը միացեք ընդդիմությանը ընդդիմությունը նախաձեռնելու է Նիկոլ Փաշինյանի պաշտոնանկության իմպիչմենտի գործընթաց դուք հնարավորություն ունեք չդառնալու վերջին արյան Վերջին դավաճանության համասեփական ատեր, կառավարության անդամներ, վայր դրեք ձեր մանդատները։ Արարատ Միրզոյան, դու ՄԱԿ-ի ամբիոնից հայտարարեցիր, որ սա ցեղասպանություն է։ Ըստ էության հերքելով Նիկոլ Փաշինյանին, ով ասում է, որ Արցախի ժողովրդի վտանգությունը երաշխավորված է։ Նիկոլի այդ հայտարարությունից հետո դու հենց հիմա ՄԱԿ-ից պիտի ներկայացնես քո հրաժարականը։ Արա այդ քայլը։ Արեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներ Նիկոլ Փաշինյանի բորտում ձեր համար տեղ չկա Նիկոլ Փաշինյանը այս պահին լուծում է տրիվիալ իր եւ իր
փոքր ընտանիքի անվտանգության խնդիրը, ինքը հայտնի կցողա, ինչպես որ կցել է բոլոր նրանց, ում հետ ունեցել է տարբեր պայմանավորվածություններ, այնպես էլ ինչպես կցել է հայ ժողովրդին, ինչպես կցել է Արցախը, այնպես էլ նա Արցախը կցել, կներեք այդ լեքսիկոնի համար, նա Հայաստանը կցել, դուք ով եք, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ արևածաղիկի նման չչրթի ու չշպրտի։ Շնորհակալ եմ։ Ես եմ։